գնացել էինք ձայնագրման ընկերկարենի մոտ։ Մենք երգել էինք վրացերեն երգը Տոնածառ ջանը։ Մեզ հետ էին ավագ դպրոցի վրացախոսները։ Այնտեղ կար ընկերինը և մենք վրացերեն երգեցինք Տոնածառ ջանի երգը և շատ ուրախ ձայնագրվել ենք մենք, բայց տեսահոլովակում էլի Երևանում ենք։ Եվ բազարակույն այսինք սուտ բաներ են, ինձ ամենաշատը դրանք հետաքրքրեց, թե խիերն այդ սուտ բաները կպցրեն և ձույի տուփը։ Մենք ընդեղ երգեցինք Տոնածառ ջան վրացերեն երգը, նույնն է, բայց ինքը համ երգն էր տարբեր, համ բառերն էր տարբեր։ Մենք ձայնագրվեցինք, գեմ ընկերկարենը ասեց, որ մենք շատ լավ էինք անում, գեմ մենք եկանք դասարան։ Երկում էինք, դե երկար անցավ ժամանակը, դե կեսից է մեկ ուզեց պետքարան, մեկը ուզեց ման ջուր խմելուց շատ ուշ վերջացավ մեր երկը։ Եվ ինչ մենք գնացել էինք, ընդեղ կերկարեն այնքան էր նեղվե ու համակարգիչ կնդեղ կար մի հայ։ Ռոպե մեկ տարում էր ես կոմ ենք։ Կերզինա շատ լավն էր, ինձ դուր եկավ, նու առաջին անգամ էինք ծանոթանում, իմ կողքը միատ աղջիկ է նստեր, երկուսով սովորում էինք, ես ասում էի ինչ գրի ինքը բան գրում էր վրացեր է, իսկ Վահեն գնացել է գրատ աղջիկի մոտ, ասում էր աղջիկա, այդ աղջիկանը չգիտեմ, ասում էր արի գրենք քո անունը, Վահեն ասում էր հա, ինքը գրում էր, Վահեն տակի դիրա հետևից էր գրկել։ Ընկերինայի դասարանն է, մի հատ մեծ աղջիկ կար, ինքը իմ դուրը շատ էր եկել։